Ճամբրուկս ու ես մեր համար նպատակ ենք սահմանել՝ լինել այնտեղ, որտեղ ուզում են լինել բոլորը։ Ահա այսօր հերթական ուղությունն է, որը կարող է հմայել ու գրավել յուրաքանչյուրին։ Ճամբրուկս ու ես հասել ենք 7 հրաշալիքներից մեկը, հին աշխարհի պահպանված հրաշալիքներից մեկը՝ բուրգերը։ Հետևում նաև կտեսնեք սֆինքսը, որը երկիր մոլորակի ամենահին մոնումենտալ քանդակն է։ Հենց այս կետից Ճամբրուկս ու ես սկսում ենք ճամփորդությունը և գնում ենք բացահայտելու Եգիպտոսը։ Միայն ծով ու արևը մեզ բավարար չեն, մենք փնտրում ենք մշակույթ, ցանկալի է հնագույն մշակույթ, մենք փնտրում ենք խոհանոց, ցանկալի է շատ համեղ, մենք փնտրում ենք ժամանց։ Դեռ դպրոցական տարիքից շատ երկրներ ու քաղաքներ մեզ մոտ առաջացնում են համապատասխան ասոցիացիաները։ Փարիզ, Էյֆելյան աշտարակ, Լոնդոն, Բիգ Բեն, Եգիպտոս, բուրգեր։ Չնայած վերջին շրջանում հայերիս մոտ Եգիպտոսը ասոցացվում է all inclusive-ի հետ։ Իհարկե սա կատակ էր, քանի որ յուրաքանչյուր մարդ, երբ լսում է Եգիպտոսի մասին, նրա աչքերի առջև վեր են խոյանում վեհաշուկ բուրգերը, ուր էլ մենք ուղևորվում ենք հիմա։ 7 հրաշալիքներից մեկը բուրգերը, մենք հիմա գտնվում ենք այստեղ վերջապես, ես ու ճամպրուկս իրականացրեցինք մեր երկրորդ երազանքը և պատրաստվում ենք այս ամբողջ օրը նվիրել դրանց ուսումնասիրության։ Իհարկե մարդիկ դրան նվիրում են տարիներ, դարեր և մինչ օրս չեն կարողանում պարզել այս խորհրդավոր բուրգերի առեղծվածը։ Բուրգերի ստեղծման հետ կապված կան բազմաթիվ առեղծվածային կարծիքներ, ամենահայտնիներից է այն, որ դրանք այլ մոլորակայինների ձեռքի գործն են, սակայն պետք է համաձայնել, որ այն ժամանակներում անհավանական է թվում նման մեծ շինարարության իրականացումը։ Բուրգերի մեծամասնության դեպքում չի պահպանվել արտաքին երեսպատումը, միայն վերևի հատվածում է պահպանվել։ Եվ այս ամեն ինչը տեսնելով, այս ահռելի քարերը տեսնելով, միայն մտածում ես, որ ինչպես կարող էր մեր թվարկությունից 2000-3000 տարի առաջ մարդիկ կարողանային այսպիսի բան կառուցել։ Հին հուշարձանների այս համալիրը ընդգրկում է 3 բրգային համալիրները, որոնք հայտնի են եգիպտական մեծ բուրգեր անվամբ, մեծ սֆինքսի հսկայական արձանը, մի քանի գերեզմաններ, աշխարհավորների գյուղը և արդյունաբերական համալիրը։ Բուրգերինքից դուք կարող եք տեսնել հնագույն ժամանակները և հիմա ժամանակակից փոխադրամիջոցները, դրանք ձիերն են, ուղտեր, ինչպես տեսնում եք, հեռվում երևում են նաև մեքենաներ, կարծես թե ոչինչ չի փոխվել, միայն նրանց գներն են թանկացել, միայն նրանց համեմատ պետք է արդեն թույլատվություն վերցնես, որպեսզի կարողանաս նրանց հետ ճամփորդես այս անապատում և բուրգերը տեսնես ավելի հարմար վայրում։ Եվ ասեմ, այսօրվա գիտերը ամեն ինչ ձեր փոխարեն կանեն, կտանեն, ցույց կտան այն կետերը, որտեղից պետք է լավ նկարներ անել։ Եվ իհարկե, ուղտերից եթե դուք օգտվեք, նրանց հետ ընկերանաք, ապա ճամփորդությունը դեպի հաջորդ բուրգը կտևի մոտավորապես 30 րոպե։ Քեզ հաստատ չեն կընտրի։ Իսկ ինչը, արդեն ագրեսիվություն կա մեջը, չեմ հասկանում ինչով է պայմանավորված, գուցե 50 աստիճան շոկով, գուցե, բայց կարծում եմ նրանք արդեն սովորել են այս ամենին, իսկ մենք քիչ հետո արդեն կսովորենք, կընտելանանք։ Բուրգերը, որոնք արևմուտքի պատկերացման մեջ սովորաբար պատմականորեն ընկալվում են որպես հին Եգիպտոսի խորհրդանիշը, ժողովրդականացվել են հելենիստական ժամանակահատվածում, երբ մեծ բուրգը անտիպատր Սիդոնցու կողմից ներառվեց աշխարհի 7 հրաշալիքների ցանկում։ Այն 7 հրաշալիքներից ամենահինն է և միակը, որը կանգուն է մնացել առ այսօր։ Եգիպտոս, իհարկե, Եգիպտոսի խորհրդանիշը, բուրգերը, և այս անգամ նրանք ոչ թե այսքան են, այլ այսքան ահռելի են ու մեծ են։ Մենք հիմա Եգիպտոսում ենք և պատրաստվում ենք բացահայտել այն հատուկ ձեզ համար։ Գնացինք։ Հորդանանի փորձից ասեմ, որ երբ գտնվում ես նման անտիկ պատմամշակութային վայրում, ապա որպեսզի ամբողջովին զգաս այդ ժամանակների շունչ ու ոգին, պետք է տեղաշարժվես համապատասխան տրանսպորտային միջոցներով։
Ձիթեուղթ, այս անգամ ես ընտրեցի ձին հատկապես, որ նրա անունը Օսկար է, վստահում եմ ինձ իրեն։ Ես ձեզ հետ պետք է լինեմ առավելագույնս անկեղծ։ Ուղղակի այս կարգերի մոտ կանգնեք, նկարվեք եւ բոլորին պատմեք, որ դուք բուրգերի մոտ կարգով պտտվել եք եւ վճարել եք $20 եւ չեք ժլատացել, բայց պետք չէ, հավատացնում եմ ձեզ, անհարմար է։ Ենթադրենք դուք 8 ժամ Հուրգադայից կամ Շարմ էլ-Շեխից, էլ չեմ ասում որքան երկար եկել եք, հասել եք այստեղ, գիշերը չեք քնել, անհարմարություններ եք տարել եւ գալիս եք այստեղ, ձեր ողնաշարը ենթարկում եք ստրեսի, բայց դա ձեզ պետք է, չէ՞ ախմեն։ Ողջունեի իմ ստրուկներին, որոնք աշխատում էին ինձ համար եւ կառուցում էին այստեղ բուրգեր։ Բայց հետո մեր գիդը ասեց, որ դրանք ոչ թե ստրուկներ էին, այլ աշխատողներ, որոնք վարձատրվում էին եւ ունեին հերթափոխ։ Այսպիսի հետաքրքիր բաներ բուրգերի մասին, իսկ մեր ճամփորդությունը շարունակվում է։ Ավարտեցինք մեր ճամփորդությունը, հասանք ամենամեծ բուրգերին եւ իհարկե փոքր բուրգերը։ Այստեղում դուք կարող եք ունենալ լավագույն նկարները։ Ես գնացի։ Ահա այն կետը, որտեղ 6 բուրգերը երևում են հենց մեկ կադրում։ Եգիպտոսի հետ նաեւ ասոցացվում է պատմության ամենահզոր կանանցից մեկը՝ Կլեոպատրան, ում դրամատիկ սիրավեպը հռոմեացի զորավար Մարկ Անտոնիոյի հետ ամենաթեժ ու կրքով լի պատմություններից է։ Այդ իսկ պատճառով Եգիպտոսում յուրաքանչյուր կին իրեն Կլեոպատրա է զգում։ Ինչ խոսք, արաբները լավ վաճառքի մասնագետներ են։ Այստեղ նրանք ձեզ կտանեն, կհասցնեն անապատի մեջտեղը, ուխտի տակից ինչ-որ տեղից կհանեն սառցեպատ գազավորված ըմպելիքների և ջրերի շշերը, անձայն կբացեն, կմեկնեն ձեզ և դուք ինքնաբերաբար կխմեք իհարկե, առանց հարցնելու թե որքան է այդ շիշը, և դա կլինի ձեր ամենամեծ սխալը, ինչու՞, որովհետև $1 աժողությամբ շիշը անապատում կդառնա $10, ոչ պակաս։ Դե իհարկե գումարեք նաև ձեզ ճանասիրաբար նկարահանող մարդուն, ձեզ ուղեկցողին, և ահա մի կլորիկ գումար ձեզ վրա կնստի ոչ միայն հնագույն բուրգերը կողքից տեսնելը, այլև անտանելի արևի տակ զբոսնելը։ Որքան էլ որ բուրգերի շուրջ բանավեճերը թեժ լինեն, կամի հստակ փաստ, որը հերքել անհնարին է, բուրգերը դրանք փարավոնների դամբարաններն են, իսկ ահա դրանց կառուցման պատմությունը, ինչպես արդեն ասացի, թեժ բանավեճերի պատճառ է։ Հավանաբար ըստ մեր հաղորդման ձևաչափի դուք սպասում եք, որ պետք է գնահատական տամ, բայց խնդրում եմ ինձ մի ծիծաղեցրեք, ես է որ պետք է գնահատական տամ բուրգերին, առանց մեկնաբանության։ Այստեղ դու զգում ես, թե որքան չնչին է մարդկային կյանքը, ինչքան կարճատև և որքան հզոր է ժամանակը, չնայած բոլորը վախենում են ժամանակից, իսկ ժամանակը բուրգերից, իսկապես որ։
60 մետր երկարություն, 20 մետր բարձրություն, այս սվինքսի չափսերն են եւ միայն դեմքը 9 մետր է։ Իդեպ գիտեիք, որ նա ունեցել է մորուք։ Տարիները եւ դարերը ստիպել են, որ նա թրաշվի, ինչպես ասում են, այո, մորուքը նա կորցրել է, քայքայվել է։ Եվ սա խորհրդանիշն է, որ մարդ պետք է լինի առյուծի պես ուժ ունենա եւ մարդու պես խելք։ Ճամպրուկս ու ես իսկապես շատ նպատակասլաց ենք, մենք երազանք ենք դրել, նպատակ ենք դրել, որպեսզի տեսնենք բոլոր 7 հրաշալիքները, հիմա բուրգերի մոտ ենք, հաջորդ տեղը լինելու է, հաջորդ տեղը արդեն կբացահայտենք մեր հաջորդ հաղորդումներում։ Կյանքի ամեն մի դժվարությանի պատասխան կամ մեկ դեղամիջոց ճամփորդելն է։ Ճամպրուկս ու ես դա լավ գիտենք եւ այս անգամ եկել ենք երկիր, որ գրեթե 90%-ով ծածկված է անապատներով։ Երկիր, ուր կարող ես անցնել աստվածաշնչյան հերոսների հետքերով, ուր անցյալն ու ապագան միահյուսված են, ուր կարող ես անվերջ ուսումնասիրել հնագույն քաղաքակրթությունների ժառանգությունը, տեսնել հին աշխարհի խճանկարային քարտեզը, համտեսել արաբական համեղ ուտեստները, վայելել հոյակապ կլիման, շատ շոգ կլիման, ուխտ նստել, ընկղմվել երկու ծովերի մեջ և վայելել անապատի վեհությունը։ Պետրան նաև անվանում են Վարդագույն քաղաք, այո, ճիշտ այնպես, ինչպես մեր Երևանը, բայց այստեղ մենք որոշեցինք երկար ճանապարհը անցնել ձիերով։ Ճամբրուկս ու ես աշխարհի հնագույն քաղաքներից մեկում ենք, Պետրայում ենք արդեն եւ չէին կարող այդ ժամանակի շունչը զգալու համար չօգտվել այս հրաշալի ձիերից, արաբական ձիեր, նրանք 12 տարեկան են։ Հիմա մենք փորձելու ենք գնալ բոլոր այն տեղերը, որտեղ եղել են Ինդիանա Ջոնսը, որտեղ եղել են 1 միլիոն զբոսաշրջիկ յուրաքանչյուր տարի։ Հիմա մենք անցնում ենք իդեպ հենց այս հատվածով, ջինին գիտեք, այ իր ժայրն է, որտեղ ինքը այդպես կախարդություններ կարելի էր ստանալ մտնելով եւ ջինը ձեզ համար կբացվեր։ Ինչևէ, արաբական հեքիաթները շարունակվում են, մենք էլ շարունակում ենք մեր ձիուկի հետ միասին։ Եվ ամբողջ Ինդիանա Ջոնսի ճանապարհը մեզ առաջարկում են անցնել ձիով ընդամենը $40։ Շատ կասկածելի թվաբանություն է։ Չեմ հասկանում, հիմա մենք գումար կորցնում ենք, թե խնայում։ Արնուշը, Համզան ու Մոհամեդը ինձ արդեն համոզեցին, որ մենք կարող ենք իջացրեցի $40 կարող ենք Ինդիանա Ջոնսի ճանապարհով գնալ։ Գնացինք, դե որ տենց։ Գնում ենք դեպի Ալխազնա, ամբողջ աշխարհին մեծապես հայտնի է Սթիվեն Սպիլբերգի Ինդիանա Ջոնսը եւ Խաչակրած Վերջին Արշավանքը ֆիլմից։ Տաճարը համարվում է տարածքի ամենահանրաճանաչ տեսարժան վայրը։ Եվ մեր կասկածելի ուղեկցողները եւս մեզ խոստացան տանել հենց այն ճանապարհով, որով անցել է Ինդիանա Ջոնսը։ Հենց այս ճանապարհով են նկարահանման խումբը անցել, հենց այս ճանապարհն է նկարահանվել եւ մենք էլ որոշել ենք հենց այդ ճանապարհով գնալ։ Նաեւ ասում է, որ ձիերը անկախ նրանից դուք իրենց ինչ ուղղորդում եք տալու, նրանք արդեն գիտեն, քանի որ եղել են դեպքեր, որ օրական 2-3 անգամ ձիերը ինքնուրույն չէ բնականաբար, բայց ուղեկցությամբ անցել են, նկատի ունեմ, նրանք արդեն շատ լավ ճանապարհը գիտեն։ Չեմ կարող բարերով բացատրել, թե որքան հաճելի էր ձիուց իջնել։ Միայն հիմա եմ գնահատում միջնադարյան ասպետներին, ովքեր իրենց ողջ կյանքը ձիու վրա են անցկացրել։ Սրանք վերաներք չեն։ Իրականում այս ժայռերը ունեն իրենց գույները, քանի որ ավազային հիմքով են պատրաստված, եւ նաեւ կտեսնեք Հորդանանից եկած ամենահայտնի այդ խորթանիշերը, սուվինիրները, այսպես ասած, որոնք պատրաստված են գունավոր ավազից։ Յուրաքանչյուր գույն կարելի է գտնել բնության մեջ, նաեւ կա սև գույնը, որը օգտագործում են բեդուինները, որպեսզի իրենց աչքերը այս գիզիչ արևին լավ տեսնեն, եւ չեք նկատի մարդկանց, բեդուինների, նկատի ունեմ, ովքեր ակնոցով են եւ այլն, որովհետեւ նրանց աչքերը կարողանում են պահպանել հենց այդ հատվածը։ Նաև ինձ բացատրեցին, որ արևից մարդնած աչք էսպես մեծացնում է այդ սևությունը։
Տեսնենք կհաջողվի մեզ տեսնել նաև հենց այդ սև ներկը, թե ոչ։ Կրկին թամբիլը։ Ահա մոտենում ենք բեդուինական փոքրիկ վրանին։ Հորդանանում գոյություն ունի հատուկ ավանդույթ, համաձայն որի հյուրը պետք է 3 անգամ հրաժարվի սնունդից, նախքան սեղանի շուրջ նստելը։ Բայց այս ինֆորմացիան ինձ պետք չեկավ, քանի որ ուտել ինձ այստեղ ոչ ոք չառաջարկեց։ Ֆոնային պատկերին ուշադրություն մի դարձրեք, մեր ընկերներն են, մեր ձիերն են, բայց մի քիչ այս կողմ արդեն կարող եք տեսնել արևային պանելները, էլեկտրաէներգիան բեդուինները ստանում են այսպիսով, եւ յուրաքանչյուրի ձեռքին դուք կարող եք տեսնել բավականին թանկարժեք սմարթֆոններ, դա էլ ասեմ, որ նկատել եմ, իրենք այսպես աշխատում են, ոնց որ 21-րդ դարի մեջ 4-րդ դար են իրականացնում, բայց միքսած։ Այս եզրին կանգնած, ժայռի եզրին կանգնած, երբ հասկանում ես, որ ուղակի տակդ անդունդ է, մտածում ես միայն մի բան, որ նաբաթեական թագավորություն կատակ եմ անում։ Չէ, իսկապես նաբաթեական թագավորության մասին խոսելիս պետք է անպայման նշել, որ սա կարևորագույն առևտրական խաչմերուկներից մեկն է եղել, եւ ահա այն ամենը, ինչը մնացել է այդ հզոր թագավորությունից եւ Պետրա քաղաքից, որը հանդիսացել է ամենահարուստ, ամենագեղեցիկ քաղաքներից մեկը։ Ցավոք, ինչպես ասում են, ծովային ճանապարհները բացեցին, եւ վերջ, արդեն առևտուրները անցնում էր ոչ այս քաղաքով, եւ մարդիկ էլ արդեն, քանի որ չկար առևտուր, ոչինչ չկար անելու, իրենց հարստությունները վերցրել են եւ թողել են այս քաղաքը այս վիճակում, եւ դրանից հետո էլ որոշակի հատվածը ավերվել է ուժեղ երկրաշարժից հետո։ Վերջ, 4 ոտքը փոխարինեցի իմ սեփական 2 ոտքով, բայց դժվար է, որովհետեւ այստեղ ժայռամագլցության դասընթացներ կարելի անցկացնել, այս բարդությամբ իջել եմ, հանգիստ տեղում շփվում եմ ձեզ հետ, դեռևս 10 րոպե պետք է քայլենք, ձիերին թողել ենք եւ արդեն գնում ենք գլխավոր վանքի մոտ։ Ես չգիտեմ, դա նորմալ է, ինչ որ միտեղ գրված է, թե ուղակի թեյավճարն եմ քիչ թողել, բայց ինձ ուղակի էսպես ուղարկեցին մենակ այս ժայռերի միջով, լավ է գոնե մարդկություն կա, չնայած պարզ չէ, բեդուինների գոյությունը կամ առկայությունը այստեղում լավ է թե ոչ։ Հեսա, էս մեր էշնա այստեղ, իրոնց տունն ա, ռեալ։ Ես չգիտեմ, մեզ կթողեն այստեղով ընդհանրապես անցնել։ Հելո։ Զարմանելի մի բան, կոտրտված անգլերենով ինձ ասացին գնա ներքև, հետո աջ, հետո ձախ, հետո անցի ժայռերի նեղ արանքով, հետո դու կտեսնես տաճարը։ Ոլոր մոլոր ժայռերով վայրեջքը չէր ավարտվում, ես սկսում էի մտածել, որ նրանք ուղակի ինձ բերել են այստեղ, որ կորցնեն։ Միայն թե պատկերացնեք, թե ինչքան ծարավ եմ ես հիմա, չեմ դիմանում էլ, բայց դեռ ես չգիտեմ ուր են գնում ենք։ Ումեք թռչունների ձայնը, բացարձակ լրություն, թռչունների ձայն, մեղմ քամու ձայն, ու շատ հուզիչ է իրականում, որովհետև չկան զբոսաշրջիկներ, դու չես զգում ժամանակի շունչը, դու հասկանում ես, որ դու ընկել ես 3000 տարի առաջ, որտեղ ամեն ինչ նույն ձև էր։ Վերջ, կարծես թե հասնում ենք Պետրայի ամենակարևոր այն տաճարին, որը հանդիսանում է 7 հրաշալիքներից մեկը, անհավատալի է։ Հայտնի հնագիտական վայրը Պետրա քաղաքն է, որի պատմությունը սկիզբ է առել մեր թվարկությունից առաջ 300 թվականին։ Այն ժամանակ եղել է հին նաբաթեական թագավորության մայրաքաղաքը։ Քաղաքը տեղակայված է Նեխովտում, իսկ շրջակա վարդագույն ավազաքարերի ժայռերի մեջ փորագրված են գերեզմանաքարեր, տաճարներ, հուշարձաններ, պալատներ, դամբարաններ, հնագույն թատրոն եւ այլ շինություններ։ Պետրան անջնջելի տպավորություն է թողնում։ Պետրա քաղաքը իր ողջ գեղեցկությամբ 15,000-ից ավելի բացահայտված քարանձավներ կան այս պահին, որը կարելի է տեսնել վերևից։ Այս կետից կարծես ամբողջ քաղաքը ափի մեջ լինի։ Երազանքների ցուցակում եւս 1 պլյուս եմ ավելացնում, վերջապես ես գտնվում եմ Պետրայում։ Հրաշագեղ այս տաճարի դիմաց նաբաթեական թագավորության ողջ այդ շունչը այստեղ կարելի է տեսնել, որովհետև ուղակի ահռելի է, բարերով անգամ չես կարող խարտաբերել, եւ իհարկե այս պահին հիշում ենք Ինդիանա Ջոնսին, հիշում եք ինչպես էր իջնում գալիս, չգիտեմ,
պատմական տեղ է ուղակի, այս ամենը պետք է ուղակի վայելել։ Ալխազնա արաբերենից թարգմանած նշանակում է գանձարան։ Հելլենականության դարաշրջանի նաբաթեական տաճարը, ահա իմ առջև է իր ողջ գեղեցկությամբ։ Այն ամբողջական հսկա ժայռից է կառուցված առաջին դարում։ Շինության դիմային հատվածը ունի 40 մետր բարձրություն և 25 մետր լայնություն։ Մի վարկածի համաձայն տաճարը կառուցվել է նաբաթեացի արքա Արեֆա 4-րդ Ֆիլիպատորը որպես սեփական դամբարան։ Ժամանակի հետ տաճարի նախնական անունը մոռացության է տրվել։ Արաբները ենթադրել են, որ Մովսես Մարգարեի ժամանակ այստեղ իր գանձերն է պահել եգիպտական փարավոնը, հենց այստեղից էլ ծագել է անունը։ 2006 թվականից Պետրայի տաճարը հանդիսանում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության մի մասը և պահպանվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից։ Դե ինչ կարելի է նաև հանգստանալ, բայց տեղացիները մեկ գավաթ հայկական սպիտակ գինու փոխարեն խոստացան ինձ իրենց նման գեղեցիկ մայք հապանել։ Ավազոտ անապատներում ապրելը բացասաբար է ազդում աչքերի առողջության վրա։ Այդ պատճառով նրանք գտան այս խնդրի լուծումը՝ անտիմոններ։ Հիմա ես իրական բեդուինի նման տեսնում եմ հերոն, տեսնում եմ ինչպես Այսօր ես մի քիչ հոգնած ու անտանելի տպավորված կգնամ հյուրանոց։ Երևի կրկին կընկղմվեմ ջրի մեջ, կմտածեմ ժամանակների, քաղաքակրթությունների և մարդկանց մասին ու անհամբեր կսպասեմ հաջորդ արկածային օրվան, իսկ դուք հետևեք իմ ու ճամպրուկիս նոր ճանապարհներին։ Ահա, այո, մոռացա նշեմ, Պետրա, 5-ից 10։